Европейски жюри ан там, инсе так ке эс тари а Европейс Горценкер кан. На Европейс Горценкер стартап саммити. А эс тари дук тпаворвац айк, айсинкан инч карохак асел вор таринери интацкум ка заргац. Սա արդեն 4-րդ Seven Summit Startup Summit-ն է ու առաջին տեղն ացել 2016 թվականին, ես եղել եմ ոնց որ ակունքներում տվյալ միջոցառման ու ամեն տարի շատ ավելի շատ եմ մեծացել, այս տարի 5000-ից երի մինչև 10000 մարդ մինչև չեմ ասում կոնկրետիվ, բայց այդ կարգի միջոցառում է ստացվել, այդքան այցելու է եղել ու մասնակից։ Դուք որ պատտվեք այս տարածքով կզգաք, որ այստեղ ռեալ քաղաք է Սևանի ափին, ու բոլորը տարված են իրենց ստարտափներով, այսինքն նոր բան են ստեղծում, նոր բան են ուզում աշխարհին ներկայանան նոր բանով։ Նաև այս տարի առաջի անգամ ոնց որ Code Fair Marathon-ն ենք սկսել, ինչա դա իրենց ներկայացնում։ Եթե մնացած մրցումները ստարտափների միջև են, ապա Code Fair-ի իմաստը այն է, որ մենք նաև ծրագրավորողներին, որոնք դեռ ինչ-որ ստարտափ չեն ստեղծում, բայց ուզում են ինչ-որ հետաքրքիր բան մասնակցեն, ոնց որ գալիս են ու մրցում նոր թեմա են ոնց մտածում հենց տեղում ու հեքաթոնի պես, բայց մի քանի օր ինչ-որ բան ծրագրավորում են ու ստեղծում են։ Ու այս տարին առաջի անգամն էր, դա էլ ոնց որ շարունակական բնույթ կունենա ու ամեն տարի ավելի ուժեղ կանցնի։ Ինչով է սա զարգացնում, ինչով սա կարող է նպաստել Հայաստանի զարգացմանը։ Սա արդեն իսկ նպաստում է, որտեղ օրինակ 2016 թվականի հաղթողը, Early One ընկերությունը, հիմա Early One-ը գիտեք, հերթերի համակարգը, որ հերթը կարողանում ես հերթ ամրագրես, ինքը բոլորը օգտվում են։ Այսինքն դա ծնվել է, կարելի ասել առաջ անգամ ներկայացվել է այստեղ, եթե չի ծնվել, ապա առաջ անգամ ներկայացվել է։ Անցած տարվա հաղթողը Super Anothet ընկերությունը, այս տարի ուրեմն Silicon Valley-ում, այսինքն Սիլիկոնյան հովտում Skydeck Accelerator-ին է մասնակցում այս պահին, ու էլ մեծ, ոնց որ մենք մեծ սպասումներ ունենք, որ ինքն էլ մեծ ընկերություն կարա դառնա։ Դա ուրեմն ասու annotation, դա մասնագիտական, բայց կարա ասենք ուսումնասիրեք, հետաքրքիր թեմա է բավականին։ Բացի այդ, այս տարի հենց մի քանի ընկերություն կա բավականին ուժեղ, որոնք հիմա մրցում են իրար հետ, դրանց կնշեմ մի քանիսը՝ Retention Force, Lucky Carrot, Forge Fiction ու բազում այլ։ Այսինքն այնքան օրինակ Retention Force-ը հաճախորդներին հետ բերելու կապ ոնց որ ներգրավելու մի հատ համակարգ է, որը որ Facebook Messenger-ի հետ է աշխատում, բայց նպատակը դեից սկսելն է ու տարածվել է, դա ինչի այդ եմ պատմում, որտեղ իմ ընկերոջ ստարտափն է, ես անգիր գիտեմ։ Forge Fiction-ը օրինակ բան է անում, պատկացեք շատ հետաքրքիր թեմա է, ես երկու բառով ձեզ կներկայացնեմ, ինքը մարդիկ գիրք են չէ գրում, ոնց են գիրք գրում, ժամանակին ուրեմն գիրքը մարդկանց թվում էր, թե գիրքը մի հոգի է գրում, Ալեքսանդր Դյումայի այդքան հատորների առաջացման եղած է, որ թիմ աշխատել, ասենք մի հոգի չի գրել, հիմա նույն բանը, բայց պատկացեք վեբով դուք գիրք եք սկսում գրել ու ձեզ օգնում են 10 հոգի, այդ գիրքը այսինքն մի քանի հոգի են խմբագրում, զուգահեռ աշխարհի տարբեր ծերերից տարբեր մարդիկ, վերջում ինքը դառնում է գիրք ու ոնց որ վաճառվում է կամ ազատ դրվում է ըստ ցանկության, այդ համակարգն է ստեղծել տվեքը, ու դա էլ մենք մեծ հույսեր ենք կապում, որ դա կդառնա միջազգային հայտնի բան։ Էլ ինչ ասեմ ձեզ, մեր ընկերությունից կարամ պատմեմ, որ մենք օրինակ GG Shuttle-ը աշխատում է դեպի Սևան ու Սևանից Երևան, ինչով դուք կարաք տրանսպորտ ձեր ոնց որ գալ գնալը ապահովեք, դա GG Shuttle-ն է մեր նոր product-ն է, որը ակտիվ մենք զարգացնում ենք, իրան օրինակ ինքը Մոսկվայում էլ այմ աշխատում, հեսա շուտով Կալիֆորնիայում կաշխատի, այսինքն Սևան Սամիթի նման իրադարձությունները դայց մեր երկրի զարգացման հիմքում եղած բաներն են, որ տրամադրություն է փոխում, դուք տեսնում եք, ստեղ տխուր մարդ չկա, այն չէ, ամենակարևոր բանն է, ամենաբարդ բանն է, մենք շատ ուժեղ լավ ազգ ենք, այսինքն բարի ենք, ասում են աշխատասեր ենք, ես դրան հարաբերական եմ, բայց նայեք մարդիկ բարի են, բայց դժգոհ են, դեմքները, ասենք, տխուր են, այդ բանը պետք է փոխվի, այ հենց այդ բանը փոխվի, ամեն ինչ լավ կլինի, ու այս նման բաները, նման միջոցառումները դրան միտված են, որտեղ ստեղ պայծառ տրամադրություն է տիրում, որտեղ ստեղծելու տրամադրություն է տերում, ու դա ծոր վարակիչ է։ Որպես հաջողված ստարտափի ներկայացուցիչ, որն է ամենամեծ խոչընդոտը Հայաստանում ձեր կարծիքով ստարտափի համար, եւ ինչ է ձեր ամենամեծ խորհուրդը մարդկանց, ովքեր ունեն գաղափարներ, ունեն ստարտափի միտքը։
կրկնվեմ պետք է, բայց պետք է ասեմ, որ ամենակարևորը գտնել այն ոլորտը, այն գործը, որը ձեզ հաճույք է պատճառում։ Նայեք, սա բազային բան է։ Եթե գտնեք, հասկանաք, ինքներդ ձեզ հասկանաք, թե դուք ինչ եք ուզում, ձեր դերը այս աշխարհում որն է։ Այն որ գտնեք, այ կսկսվի դուք լուծումները ինքներդ կգտնեք։ Մեր հիմնական խնդիրը մարդիկ կնշեն երևի շուկայի փոքր լինելը, բայց պետք չէ սահմանափակվել մեր շուկայով, աշխարհին պետք է մեզ նայել, բայց նաև պետք չէ թերագնահատել մեր շուկան, այսինքն տարբեր product-ներ կան։ Հիմա մենք transportation մեծ բան ենք վերցրել, ինքը փոքր շուկա չի, ստացվում 1 միլիոն մարդու պետք է տեղափոխվել, դա փոքր չի։ Բայց ասենք եթե դուք նեք մարդնա գիրք գրելը փոքր է, որովհետև հայոց աշխարհում կարող է գիրքա գրում 1000 մարդ, չէ՞, դա փոքր է, բայց եթե նայես գիրք գրողներին աշխարհով, դա միլիոնավոր մարդիկ են, չէ՞, արդեն մեծ է, բայց պես չի ձեզ ֆիզիկապես ասենք լինել Շվեյցարիայում նրա համար, որ կարողանաք այդ համակարգը զարգացնել։ Ու դա մենք կարանք մեծ նայել, բայց փոքրից սկսել, փոքր քայլերով գնալ դեպի այդ մեծ բանը, ու ինչնա ստեղ արդեն մարդիկ կան, որոնք սկսնակները կարան շփվեն այդտեղ, այստեղ, նայեք, հիմա ես ասած թե կան ծմող ուզի կարա ինձ մոտենա, ինչ որ հարց տա ու այդտեղ է ունենում, մենակ ինչ չէ իրար հետ այդ ինձ հիմնականը նույն հարցն են տալի, ինչ որ դուք ես ասեմ, մեր հաջողության երևի գաղտնիկներից մեկը եղել է նա, որ իմ ընկերներից մեկը դա սահմանեց, ասաց՝ դուք հավատացիք տեղական շուկային։ Մեզնից առաջ հենց տեղական շուկային հավատացողները քիչ էին IT product-ներով, էլ ասենք օրինակներ կային, ասենք հաշվական, օրինակ հայկական ծրագրերը, ասենք հաշվապահությունն են ավտոմատացնում, ինքը հայտնի հաջողած ֆիրմա, բայց այդտենց ֆիրմաները քիչ էին։ Հիմա մեզնից հետո շատ մարդ են նայել mobile հավելված սարքի ինչ-որ բան լուծելու համար, նույն early one-ը, ասենք մեզնից հետո է, ու մենք արդեն ոնց որ հաճախորդին, user-ին օգտատիրոջը սովորացնում ենք, որ ասենց կարելի է օգտվել ամեն օր հավելվածից, ու ինքը ձեզ օգուտ է տալիս, դրանից հետո մյուսներն են ծնվում։ Իհարկե, ու երբ որ մի քանի հատ արդեն մեծ բան կլնում, դրա շուրջ մի հատ ասենց համայնք առաջանում, որը ռեալ առաջանում է, նայեք, այսքան մարդ, ասենք հազարավոր մարդիկ այդ թեմայով են ստեն ներկայ, ուզում են շուտ բան անել։ Ես արդեն մասնակցում եմ մի քանի տարի, ու ամենաուրախալին այնա, որ ես տեսնում եմ լուրջ զարգացում, այսինքն դե մենք համատենք մի քանի տարի առաջ ինչեր կատարվում հիմա, ամենակարևորը, որ շատ է զարգացել թե մասնակիցների որակը, թե գաղափարների, ու ամենակարևորը, որ բոլոր մեր հաջողված բիզնես ստարտափներ հաջողված բիզնեսում, ու ոչ միայն ստարտափներ, տարբեր կառույցներ իրենք ամեն ինչ անում են, որպեսզի օգնեն։ Ես անձամբ եկել եմ, որպեսզի մի քիչ ստարտափներին օգնեմ ավելի բիզնես մտածողություն ունենան, այսինքն ոչ միայն նայեմ, որ ոնց ճիշտ ներկայացնեն իրենց ստարտափը, բայց հետագայում ստարտափը կարելի է որպես բիզնես փող աշխատի, գումար աշխատի, ու ամենակարևորը ինչ որ օգուտ տա թե իրենց հենց ստարտափերներին, թե շրջակային, որովհետև շատ հաճախ տեստեղ թե ԱՄՆ-ում ամբողջ ակցենտը դրվում է նրա վրա, որ ոնց ճիշտ ներկայացնես ինվեստորին քո ստարտափը, բայց ինչ անելու հետագայում, դա շատ քիչ են դրա մասին մտածում։ Դրա համար ես ամբողջ իմ փորձել եմ ինչքան ժամանակ ու ներդնեմ, որպեսզի ստարտափները մտածեն որպես բիզնես կառույցի, այս բիզնեսի մասին, ոչ թե որպես պարզապես ստարտափի, որ հիմա ներկայացնենք, հետո տեսնենք ինչ կլինի։ Էտա ոնց եմ ներկայացնում քեզ։ Ես Դիանա Հովանիսյան, ինչի՞ չեմ խոսում, բասեք ստապ, Դիանա Հովանիսյան, Kerdie Capital VC Managing Partner, չեմ հայերեն ոնց է դա, ղեկավարող, համար ղեկավար, հա, ու դե ես ունեմ 14 զարգացող տարբեր բիզնեսներում, ու թե որպես հիմնադիր, թե որպես բան shareholder, в общем ես հայկական միջից իսկ շատ եմ ուզում, որ հայկական շատ եմ ցանկանում, մեծ ցանկություն ունեմ, որ մարդավարտ երիտասարդությունը, որ մեզանից դե ես հիմա 35 եմ, մեզանից 10-15 տարի փոքր են ու հիմա սկսում են, որ իրենք հավատան իրենց բիզնեսներին ու կառուցեն իրենց ստարտափը որպես բիզնես, այսինքն եթե իրենք գումար ունեն ստեղծելու, չնայեն ինվեստորներին, եթե իրենք ունեն ցանկություն ստեղծելու, չհուսահատվեն ինվեստորների ինչ որ վատ կարծիքից, ու ամենակարևորը մտքերում մնի ինչ է լինելու այդ բիզնեսը 10 տարի հետո, 15 տարի հետո, ոնց են իրենք հավաքելու թիմը, որովհետեւ մեր շատեր որ խոսում ես
ես այս product ունեմ, okay, բայց ինչ կան գումար ես աշխատելու մոտ արպես մի տարի հետո, ինչ ո՞նց ես առաջ տանելու։ Դե հիմա ես գումարը կհավաքեմ, հետո ուրիշ գումար, չէ, տենց չի։ Գումարը դա կհավաքես, եթե լավ իդեա ունենաս, կտանք ես այդ գումարը։ Եթե դա աշխատող իդեա է, բայց դու չես կարողանա տնօրինել այդ գումարը, եթե դու այդ vision-ը չունես։ Ու ամենակարևորը, հիմա բոլորը պիտի վստանան, որ Հայաստան ունես միջավայրը ստեղծել, որ եթե դու կարիք ունես խորհրդի, հավաստիացնում եմ, բոլորը կօգնեն։ Եթե ու կարել է ցանկացած մարդու վրա դու զգալ, ցանկացած կօգնի խորհրդով, անցած փորձով, որ ես շատ ուրախ եմ, որ տենց միջավայր է ստեղծված նաև Սևան ստարտափի շնորհիվ։ Գաղափարը եւ ինչ հուսերով եք եկել Սևան ստարտափը։ Այսօր աշխարհում կա մեծ տենդենց, երբ որ մարդիկ տնտեսությունները արդեն օգտագործում են, գնում են դրա դեպինա, որ զարգացնեն ոլորտներ, որ օգտագործվի ապրանքների ֆունկցիոնալությունը։ Բերեմ հասարակ օրինակ, մենք բոլորս էլ կարիք ունենք ունենալու ավտոմեքենա, մենք կարիք ունենք ունենալու GG app, որպեսզի մեզ թույլ կտա այն տեղափոխվել A կետից B կետը։ Այսօր արհեստական բանականությունը եւ մյուս այլ տեխնոլոգիաներին զարգացնելու համար աշխարհը կարիք ունի ենթակառուցվածքների, որը կօգնի, որ կատարվեն ինֆորմացիայի, որ ինֆորմացիայի մշակման տեխնոլոգիա։ Մենք ձևավորել ենք այնպիսի տեխնոլոգիա, որը որ թույլ կտա ապակենտրոնացնել process-ը մեծ ֆիրմաներից եւ ինդիվիդուալների այդ հաշվարկային ուժը օգտագործել artificial iskustvayi համար լուծումներ տալու։ Մի քիչ հարցեմ։ Պարզ խոսեք, պատկերացրեք ձեր հասկացած տարեկան հետ տատը։ Ահա։ Լավ։ Դուք տունը համակարգիչ ունեք, չէ՞։ Դուք կարող եք ձեր համակարգիչը վարձով տալ այն ուժը, որ համակարգիչն ունի, այն ընկերություններին, որոնք որ ունեն խնդիրներ կամ ինժեներներին, նրանք լուծում են իրենց խնդիրները ձեր համակարգչի ուժով, եւ դուք դրա դիմաց ստանում եք որոշակի վարձատրություն։ Այսինքն սա համակարգիչները Այո, այո։ Այսօր այն երկրները, այն անատները, այն ֆիրմաները, որոնք որ տիրապետում են ինֆորմացիային, որոնք որ տիրապետում են ինֆորմացիան մշակելուն, նրանք դառնում են աշխարհում շատ ուժեղ եւ կարեւոր կետեր։ Եթե Հայաստանում միջին վիճակագրական մարդը կատարի ինվեստիցիա, նա ոչ միայն կարողանա մի քանի հազար դոլարով իրեն ապահովել կայուն եկամտի աղբյուր, նաեւ մենք կարող ենք Հայաստանը դարձնել աշխարհի համար կարեւոր կետ այնպիսի տեխնոլոգիայով, որ մարդիկ, ինչպես որ մտածում են, որ Շվեյցարիան պետք է ապահով մնա, որպեսզի ֆինանսական համակարգը ապահով մնա, նույն ձևի պետք է Հայաստանը ապահով մնա, որպեսզի աշխարհում բոլոր տեխնոլոգիաները կարողանան նորմալ եւ սրընթաց զարգանան։ Անվտանգության հարցը ո՞նց է։ Անվտանգության հարցը կոնկրետ ունենք 3 մշակված տեխնոլոգիա, ավելի մանրամասն շատ տեխնիկական բան է։ Այո, այո, այո։ Ուզում եք հիմա այստեղ ինչ նպատակ։ Քանի որ մենք ձևավորում ենք էկոսիստեմ, մենք ունենք ինվեստորների կարիք, ինվեստորներ, որոնք նախ կհավատան մեզ, երկրորդ մեզ թե խորհուրդներ կտան մարքեթպլեյս ձևավորելու, թե խորհուրդներ կտան մեր product-ը զարգացնելու եւ մեր platform-ը զարգացնելու եւ ինչու՞ չէ գումար։ Ես Արտուրն եմ, Vishap Team-ի ընդհանուր բիզնեսի զարգացման ղեկավար եմ։ Ալոյան։ Vishap Team, իսկ ձեր product-ը հենց ո՞նց է։ Vishap Vishap Cloud։ Պատկերացրեք, մենք հիմա Հայաստանում ունենք կարիք եկամտի փողի շրջանառության, չէ՞։ Այսօր աշխարհում կա 5 միլիոն սարք, որը ոչ չի օգտագործվում, այն ուղղակի անջատված է։ Եթե ընդամենը մենք 100 000 սարք միացնենք, նա ձևավորել է 60 միլիոն դոլարի շրջանառություն։ Այսինքն 60 միլիոն դոլար տեսականորեն կարող է հոսել Հայաստան եւ Հայաստանով գնալ։ Այսինքն սա ընդամենը 100 000-ի մասին է խոսքը։ Եթե մենք կարողանանք այն նորմալ իրացնել շուկայում, ինքը ոչ միայն համաշխարհային product-ա դառնում, եւ ոչ միայն Հայաստանը դետայի առումով առաջացում Հայաստանը, նաեւ մենք մեծ ֆինանսական հոսքեր կարող ենք բերել Հայաստան։ Մի բան էլ ես ավելացնեմ, հա։ Խոսքը գնում է, ուրեմն ժամանակին mining-ի համար օգտագործվող հզոր համակարգիչների մասին, որտեղ որ կար թանկարժեք GPU-ներ դրած։ Ուրեմն շատերը հիմա չեն օգտագործվում եւ մենք փորձում ենք անել նենց, որ այդ չօգտագործվող ամբողջ համակարգը նորից օգտագործվի, ու դա սկսելու ենք Հայաստանից։ Ես ներկայացնում եմ Business Angel Network of Armenia-ն, համ էլ partner ենք Seven Startup Summit-ի,
մեզ հրավիրել են որպես մենթոր, որ ստարտափներին մենթորշիփ անելու համար, ու նաև նայում ենք ինչ հետաքրքիր ստարտափներ կան, որտեղ մեր կազմակերպությունը, մեր ներդրողները կարող են հետաքրքրված լինել։ Այո, համել երկու ստարտափի պետք է մրցանակ տանք, որ հրավիրելու ենք մեր ինկուբատոր, առանց մրցույթի անցնելու մեր ինկուբատոր, որոնցից մեկին արդեն ընտրել ենք, մյուսին կընտրենք այս վերջին մրցույթի ընթացքում փիչերը լսելուց հետո։ Իրականում գաղափարները ահագին տենց շատ-շատ նոր գաղափար այդքան չի պատահում, ավելի շատ թիմերին ենք ուշադրություն դարձնում, թե ինչ եռանդով են մոտենում իրենց ընտրած ոլորտին և ինչքանով են պատրաստ հաղթահարել և առաջ անցնել այդ ոլորտում։ Գաղափարները նույն գաղափարի վրա կարող են միանգամից 10 թիմ աշխատել, բայց պետք է ընտրել այն թիմին, որը որ կարող է այդ գաղափարը լավագույն ձևով առաջ տանել։ Այո, միջև հիմա արդեն մենք այն թիմերի, որոնք որ ընտրել ենք, համ ներդրում ենք կատարել թիմերի մեջ և տենում ենք առաջընթաց, այսինքն պոտենցիալ հաստատ կա Հայաստանում ստարտափների մեջ ներդրումներ անելու համար։ Իրակ հիմա ավելի տենց ամենաակտուալ թեմաներից մեկը տրադիցիոնալ ոլորտներում նորամուծություն մտցնելն է, այսինքն նույն խնդիրները, որոնք որ դեռ լուծվում են ինչ որ 10 տարի առաջվա ձևերով կամ ավելի հին, նրանց այնպիսի լուծումներ գտնել, որոնք կարելի է բերել digital թվային հարթակ բերել, իրանց մեկը հիմնարկ ստարտափն է, որի մեջ ներդրում ենք կատարել անցյալ տարի, և նրանք հաշվապահական և մարդկային ռեսուրսների հարցն են լուծում, և այդ ոլորտը բերում թվային հարթակ։ Այս տարի մեզ հետաքրքիր ստարտափներից երկուսը կան, որոնց հետ արդեն աշխատել ենք և որոնց ներդրումների վրա ենք աշխատում, որոնց մեկը EasyDMark-ն է, որը անվտանգության խնդիրը լուծում, որ ֆիշինգը հիմա աշխարհում անվտանգության հենց կարևորագույն խնդիրներից է, բոլոր հակերը, բոլոր ատականները սկսում են ֆիշինգից և իրենք այդ հարցն են լուծում և շատ լավ, արդեն գտնվում են աշխարհում լավագույն թիմերի ցուցակի մեջ, լավագույն լուծում առաջարկողների ցուցակի մեջ, մյուսը Lucky Carrot-ն է, որը աշխատակիցների մոտիվացիայի վրա է աշխատում և լավ ֆիդբեք է տրամադրում տնօրեններին, թե ինչ է կատարվում իրենց թիմերում և ինչ քայլերը պետք անել ավելի բարելավել աշխատանքը։ Այն թիմերը, որոնք հիմա Seven Startup Summit-ում են, որ հետաքրքրված ենք, դեռ չեմ ուզում ասել, քանի որ դա պետք է մրցանակը բաշխելու ժամանակ ասենք։ Մենք հաստատ ունենք պոտենցիալ և արդեն վաղուց աշխատում ենք այդ պոտենցիալը զարգացնելու վրա և լիովին հավատում ենք, որ դա ամենապայծառ մասն է մեր հայկական տնտեսության և ամենամեծ ապագա ունեցող։ Կա հնարավորություն և արդեն օրինակներ կան, արդեն պրակտիկայի վրա էլ երևում է, որ կարող ենք դուրս գալ միջազգային շուկա և դրա լավագույն մասը այն է, որ Հայաստանում նստած հայկական թիմերը գրավում են աշխարհի շուկան առանց որևէ ուրիշ երկրներ գնալու, ու մենք աշխատում ենք այն ուղղությամբ, որ նաև ֆինանսավորումը ստանան Հայաստանից, այլ ոչ ուրիշ երկրների ներդրողներից, որտեղ այդ դեպքում մեր տնտեսությանը շատ ավելի մեծ օգուտ է լինել։ Պայմաններ, թե ինչ-որ բան կա այդտեղ փոխելու, որպեսզի ստարտափերը կամ չի դնեցնա։
ընդհանուր կարգավորումների մեջ խոչընդոտներ չկան, կարելի ասել հակառակը, նաև այս նոր ծրագիրը, որ վերահաստատեցին, որ արտոնություններ են տալի տեխնոլոգիական ոլորտի ստարտափներին, 3 տարի հարկերից ազատում են, դա իհարկե շատ օգնում է նոր ստարտափներին գրանցվել եւ ոնց լեգալ դաշտում աշխատել։ Դա նաև շատ կարևոր է, երբ որ ներդրում են ստանում, որտեղ ներդրումները առաջին փուլում այդքան մեծ չեն լինում եւ այդ գումարի ինչ որ չափը ծախսել հարկեր մուծելու վրա իրենց հնարավորությունները զարգանալու 20-30%-ով իջեցնում են։ Այսինքն դա հարկ մուծելու փոխարեն կարող են այդ գումարը տրամադրել մի քանի ամիս ավել աշխատել ապրանքը զարգացնելու վրա։ Խնդիրներ իհարկե կան, բայց կարելի ասել Հայաստանում բավականին լավ պայմաններ են այս ոլորտում բիզնես զարգացնելու համար։ Ձեզ շնորհակալություն։